Շնորհակալ եմ, ողջունում եմ բոլորին եւ կազմակերպիչներին։ Այս դժվար օրերում խոսել խնդիրների մասին հանդարտ ու գիտական լեզվով, մասնագիտական լեզվով շատ բարդ է լինում երբեմն, բայց այնուամենայնիվ առանց դրա հնարավոր չէ զարգացում, այնպես որ պարոն Սարգսյան, շնորհակալ եմ, որ ջանքեր եք գործադրում։ Բնականաբար շարունակելու եմ պարոն Մելքոյանի սկսածը եւ շարունակել եմ այնտեղից, որտեղ որ ըստ էության կանգ առավ, եւ հիմնական թեզը, որի շուրջ կառուցել եմ ելույթս, հետեւյալն է։ Պարոն Մելքոյան նշեց, որ Թուրքիան փոխվել է, իմ խնդիրն է լինելու ցույց տալ այդ փոփոխության արտացոլանքը հարավային Կովկասում եւ դրանում պայմանական այսպես ամերիկյան կողմի դերը կամ այդ դերի բացակայությունը։ Իսկապես այն, թե ինչպես է Թուրքիան գնահատվում, հատ նաև ոչ միայն գիտական հանրույթի կողմից, այլ նաև փորձագիտական հանրույթի կողմից, այդ թվում նաև արևմտյան և հատկապես ամերիկյան, շատ այսպես կարճ, եթե փորձենք բանաձևել, ապա կարող ենք ասել իներցիայի ուժի ավարտ։ Ինչի նկատի ունեմ, որ մինչև ընդհուպ 2016 թվականը, եթե դուք կարդայք, ընթերցեք ամերիկյան փորձագիտական համայնքի ներկայացուցիչների տեքստերը, եթե կարդայք լրագրողների տեքստերը, հաճախ նաև գիտնականների, ապա դուք տեսնելու եք այն յուրահատուկ իներցիայի ուժը, որով Թուրքիան ընկալվում էր որպես Ամերիկայի Միացյալ Նահանգների կրտսեր եղբայր, եւ շատ դեպքերում նույնիսկ ոչ թե կրտսեր եղբայր, այլ մեկը, ով տենց գյուղի բարեկամա ու անպայման կկատարի այն, ինչը որ ասվում է։ Այդ իներցիայի ուժը գրեթե ավարտվեց 2016 թվականին, չնայած դրա բաները, այսպես դեռ որոշ բեկորներ հնարավոր է հանդիպել այս կամ այն հեղինակավոր ամերիկյան կամ արևմտյան պարբերականում, բայց այնուամենայնիվ այդ ժամանակ, երբ որ Էրդողանին հաջողվեց ճնշել ուրեմն ռազմական հեղաշրջումը, ըստ էության արձանագրվեց արևմուտքում, որ մենք գործ ունենք որակապես նոր երկրի հետ, եւ այդ որակապես նոր երկիրը, չնայած որոշ դեպքերում նույն դեմքերով է գործում, այսինքն նույն Էրդողանն է, նույն Էրդողանի այսպես գոնե մասամբ թիմն է, դա նույնը չէ, ինչ որ կար 2003 թվականին, եւ բոլոր հարցերում, այդ թվում նաեւ հարավային Կովկասում, մերձավոր արևելքում, ուրեմն թուրք-ամերիկյան հարաբերությունները, Թուրքիայի ցանկացած նախաձեռնություն, ինքնուրույն քաղաքականությունը սկսեց ընկալվել որպես իսկապես ինքնուրույն, այլ ոչ թե մի բան, որը անպայմանորեն պետք է լինի այն ծիրում, որը կար նախկինում, այսինքն կար այսպես նախկինների ժամանակ։ Ուրեմն այդ փոփոխության, այսպես ոչ փորձագիտական տիրույթում, այլ իսկապես ռեալ պոլիտիկի տիրույթում, այդ փոփոխության մեկնակետը ընդունված է համարել 2013-2014 թվականներ։ Այդ թվականներից Թուրքիան ըստ էության բացահայտ, այլևս առանց թաքցելու, ներգրավեց տարածաշրջանային գրեթե բոլոր կոնֆլիկտներում ռազմական ուժի տեսքով, այսինքն Սիրիա մուտքը, այսինքն ոչ թե ուղղակի օժանդակությունը իսլամական պետությանն ու ապեկչական կազմակերպությանը կամ օրինակ օժանդակություն սիրիական այսպես կոչված ընդդիմությանը իր տարածքում, այլ ուղիղ ռազմական ներգրավումը սիրիական կոնֆլիկտում, Իրաքում եւ այլ տեղերում նշանավորեց մի շատ կարեւոր փոփոխություն Թուրքիայի արտաքին քաղաքականության մեջ, որը ձևավորել էր նույն այն թիմը, որ մինչև հիմա իշխում է Թուրքիայում։ Իշխանության գալով 2002 թվականին արդարություն եւ զարգացում կուսակցությունը ի դեմս այն ժամանակ վարչապետ Էրդողանի եւ նրա թիմակիցների, որոնց մեծ մասը այդ համատեքստում իր թիմակիցների մեծ մասը այսօր նրան ընդդիմադիր են, ուրեմն այդ թվում նաեւ Ահմեդ Դաուդողլուն, Բյուլենտ Արենչը, ԵԿՄ Բաղաշը, սրանք բոլոր անուններ են, որոնք արևմտյան աշխարհի հետ աշխատելու մեծ փորձ ունեին եւ ընկալելի կերպարներ են, այդ մարդիկ այլևս չկան, բայց երբ որ իրենք բոլորով դեռ միասին էին, ձևակերպվեց Թուրքիայի տարածաշրջանային շահերի ինքնուրույն քաղաքականություն վարելու մի այսպես մոտեցում, որը մեզանում հայտնի է շատ գեղեցիկ փաթեթավորված լրագրողական կլիշեյով, հա, զրո խնդիր հարևանների հետ։ Որոշ դեպքերում մենք դա կոչում ենք նաև նեոոսմանիզմ, այդ էլի ինչ որ առումով լրագրողական կլիշե է, բայց խորքի մեջ այդ քաղաքականության իմաստը կամ հիմնական այսպես ռազմավարությունը հետևյալն էր. Թուրքիան գիտակցում է, որ իր հզորությունը թույլ է տալիս տարածաշրջանում ավելի ակտիվ դեր խաղալ, դառնալ տարածաշրջանային
գերտերություն, եթե կուզեք, եւ դրան հասնելու ամենաէֆեկտիվ ճանապարհը դա տարածաշրջանում տնտեսական, մշակութային եւ քաղաքական ազդեցության ձևավորումն է։ Սա այն է, ինչը որ գիտական գրականության մեջ կոչվում է փափուկ ուժի քաղաքականություն։ Այսինքն խնդիր էր դրվել հնարավոր փափուկ ուժի գործադրմամբ տարածաշրջանում հաստատել Թուրքիայի հեգեմոնիան։ Այդ ռազմավարության շրջանակներում սկսեցին գրեթե բոլոր իսկապես տարածաշրջանային երկրների հետ, հատկապես նրանց հետ, ում հետ կար կոնֆլիկտ, նրանց հետ Թուրքիան սկսեց համագործակցության ամենատարբեր ձևաչափեր։ Մեզ ամենահայտնին հայ-թուրքական գործընթացներ 2008-2010 թվականների ֆուտբոլային դիվանագիտություն կոչվածը, բայց դրան զուգահեռ մեզանում գուցե մի փոքր ավելի քիչ հայտնի, բայց հաշտեցման գործընթաց սկսվեց թշնամական համարվող Սիրիայի հետ, եւ ես հիշում եմ նույնիսկ ականատես եմ եղել այն օրը Թուրքիայի մեջ գտնվում այդպես թուրք-սիրիական սահմանին, երբ որ բացվում էր թուրք-սիրիական սահման առանց վիզա այցելելու համար, դա մի հատ այսպես ոգևորություն էր բոլորի մոտ, եւ թուրքական եւ արաբական կողմում եւ սիրիական կողմում։ Այսինքն այսպիսի գործընթաց կար, ուրեմն այսպիսի գործընթացի փորձ կար Հունաստանի հետ այդ ժամանակ եւ այլն։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ այդ փափուկ ուժի գործադրումը համարվում էր ամենաէֆեկտիվը թուրքական այդ ժամանակվա իշխող վերնախավի մոտ։ Ուզում եմ հատուկ շեշտել այդ փափուկ ուժի ամենա, այսպես, վառ դրսևորումը, որ մինչև հիմա կա, դա էլի Հայաստանում շատ հայտնի թուրքական սերիալներն են։ Դրանք եւս մի պահ սկսեցին այլևս ընկալվել ոչ թե ուղակի սերիալ, այլ որպես շատ լավ գործիք աշխատելու այդ հանրույթների հետ, եւ այսօր պետությունը ուղիղ ներգրաված է սերիալների արտադրության մեջ, եւ դրանք նույնիսկ օրինակ մեր Արցախյան վերջին պատերազմի ժամանակ այնքան, այսպես, արդիական էին աշխատում, որ կամ այնքան, այսպես, հետևողական էին աշխատում, ավելի ճիշտ ասեմ, որ նույնիսկ սերիալներում պատերազմին հնդացած պատերազմի իրադարձություններին զուգահեռ սերիալներում տեղ էին գտնում Արցախյան պատերազմին վերաբերող արձագանքներ, թեկուզ եւ այդ սերիալը կարողա 13-րդ դարի կամ 12-րդ դարի, չեմ, Սալահեդդինի մասին լիներ, հա։ Մենք այդ բոլորը արձանագրենք, այսինքն սա մեզ համար գուցե հիմա ծիծաղելի թվա կամ զավեշտալի թվա, բայց սա շատ էֆեկտիվ գործ է, եւ մեր ֆակուլտետում, մեր ամբիոնում այդ թեման եւս ուսումնասիրվում է։ Ուրեմն այդ փոփոխությունը, ուրեմն 2002 թվականից այդպիսին էր փափուկ ուժի քաղաքականությամբ տարածաշրջանում վարել արտաքին քաղաքականություն եւ դրա շնորհիվ հաստատել տարածաշրջանում որպես հաստատվել որպես առնվազն մինի գերտերություն։ 2013-14 թվականներին, տեսնելով, որ այդ մարտավարությունը իրականում էֆեկտիվ չէ գործադրված ջանքերին, ինչպես նաև այն պահանջում է շատ ավելի երկար ժամանակ, որոշ դեպքերում նաև այդ գործընթացները ամբողջությամբ փլուզվեցին, հաշտության գործընթաց կամ անհրաժեշտ արդյունքը այդ գործընթացի չստացան, որոշում կայացվեց, ուրեմն, ապավինել մեկ այլ մարտավարության, մեկ այլ ռազմավարության, ավելի ճիշտ, որը ներկայումս ընդունված է համարել հետևյալ կերպ, բանաձևել հետևյալ կերպ. 2014 թվականին Թուրքիայի արտաքին քաղաքականությունը միլիտարիզացվեց, ռազմականացվեց. Այսինքն արտաքին քաղաքականության վարման գերակա գործիքակազմ համարվեց ռազմական ներգրավումը խնդիրների լուծմանը։ Եթե ավելի պարզ բառերով ձևակերպենք սա, ապա մոտապես հնչում է հետևյալ կերպ. մենք մեզ հետաքրող տարածաշրջաններում ստեղծում ենք կոնֆլիկտ, այդ կոնֆլիկտում ցույց ենք տալիս, որ մենք ենք հիմնական դերակատարը, եւ առանց մեզ հնարավոր չէ լուծել այդ կոնֆլիկտը, հնարավոր չէ կրակը դադարեցնել, եւ դրանով ստիպում ենք, որ մեզ բոլորը ոչ միայն հաշվի առնեն, այլ հրավիրեն ստել բանակցությունների սեղանի շուրջ։ Այսինքն սա շատ թվում է, թե այսպես գուցե նույնիսկ պրիմիտիվ մոտեցում է, բայց պատմությունը ցույց է տալիս, որ դա ամենաէֆեկտիվ գործիքակազմը, եթե քո հզորությունը թույլ տալիս է։ Եվ ինչ տեղ ունեցավ 2014 թվականից, մենք տեսանք Թուրքիայի ուղիղ ներգրավում Սիրիայի հյուսիս, այսինքն թուրքական զորքերը մտան Սիրիայի հյուսիսը օկուպացրեցին, մտան Իրաքի հյուսիսը օկուպացրեցին, մտան Լիբիա եւ փաստացի Լիբիան դարձրեցին լիարժեք թուրքական ազդեցության գոտի, մտան նաեւ մեզ շատ, այսինքն մեր տարածաշրջան ընդ որում 2020 թվականին մտան ոչ թե ուղակի մոտ, այլ
ուղիղ Արցախ փաստացի Արցախում հայտնվեցին եւ այն գործիքակազմերը, որոնք օգտագործվել էին այս միլիտարիզացված արտաքին քաղաքականության մեջ, դրանք լիարժեք, նույնիսկ որոշ դեպքերում ճիշտ նույն հերթականությամբ սկսեցին կիրառվել Արցախում, ոնց որ մենք տեսել ենք Սիրիայում, Իրաքում եւ այլ տեղերում։ Այսինքն մենք ցույց տեսնում ենք, չգիտեմ, սիրացի վարձկաների հայտնվել, այնտեղ տեսնում ենք Արցախում եւս տեսնում ենք սիրացի վարձկաների։ Տեսնում ենք Սիրիայում դեմոգրաֆիական ինժեներիա, այսինքն տեղական բնակչության դեմոգրաֆիական կազմի փոփոխություն, այդ նույնը ճիշտ տեսնում ենք Արցախում, Արցախի օկուպացված հատվածներում եւ այլն։ Այսինքն սա փորձարկված գործիք էր, որը որ Թուրքիան վերջին 7 տարիներին գործարկում է եւ այն ունենում է արդյունք, ինչպես տեսնում ենք։ Եվ հատկապես Թուրքիայում շատ ոգևորիչ է համարվում 2020 թվականի այդ երկու ձեռքբերումները, մեկը Արցախում այդ գործիքի կիրառությունը էֆեկտիվ եւ Լիբիայում, որովհետեւ ի տարբերություն նույնիսկ Արցախի, Լիբիայում այնտեղ իրենք պայքարային մղում քաշային կարգով լրի վայլ տերությունների հետ եւ փաստացի կարողացան հաղթանակ տանել, այսինքն Լիբիան այս պահին դարձավ Թուրքիայի ֆորպոստը միջերկրական ծովում, սա շատ կարեւոր ձեռքբերում է համարվում։ Ուրեմն այս ռազմականացումը ենթադրում է Թուրքիայի արտաքին քաղաքականության, որ փոխվել է բնականաբար Թուրքիայի վերաբերմունքը նաեւ հարավային Կովկասին եւ այլևս մենք հնարավոր չէ իներցիայի ուժով նույնիսկ անդրադառնանք, օրինակ ամերիկյան թուրք ամերիկյան հայկական հարաբերությունների այդ երանգյունուն, ինչպես որ եղել է 90-ականային եւ 2000-ականների սկզբին, այն ինչ որ Պարմերկյանը մանրամասն ներկայացրեց։ Հարավային Կովկասում փաստացի մենք տեսնում ենք այս պահին Թուրքիայի արտաքին քաղաքականության ոչ միայն ներկա ռազմավարության ուրեմն օրինակներ, այսինքն ռազմական ներկայություն, այլև տեսնում ենք նաև հենց փափուկ ուժից մնացած ներկայություն, հատկապես Վրաստանում եւ Ադրբեջանում ենթակառուցվածքների, ուրեմն տնտեսական ներկայության, դեմոգրաֆիական փոփոխությունների եւ այլնի տեսքով։ Այսինքն այս երկուսի համալիր տարբերակն է, որ մեր շուրջը կա։ Հիմա ինչ է սպասվում այս տեսանկյունից եւ որն է դրանում պայմանական, ասենք ամերիկյան դեր։ Ուրեմն կարծում եմ, որ ճիշտ գնահատելու համար անհրաժեշտ է, որ մենք ունենանք հետեւյալ ոսպնյակը, հետեւյալ ակնոցը։ Մենք գործ ունենք մի կողմից անկախ գործող Թուրքիայի Հանրապետության հետ, որը հետապնդում է խիստ որոշակի յուրային շահեր, խիստ որոշակի։ Եվ երկրորդ հերթին ուրեմն կա այսպես ավելի մեծ ուղեծիր, այդ երկրորդ ուղեծիրը դա Արևմտյանն է։ Այսինքն որոշ դեպքերում մենք կարող ենք տեսնել, որ այսպես այդ ուղեծրերը հատվում են, այսինքն այն ինչ որ անում է Թուրքիան համընկնում է կոլեկտիվ արևմուտք կոչվածի հետ, որոշ դեպքերում դրանք կարող են իրար հետ ոչ թե չխաչվել, այլ նույնիսկ երբեմն հակաս են թվացել, հա։ Այնպես որ այս ակնոցների կիրառությունը կարծում եմ, որ ամենաէֆեկտիվ մեթոդաբանությունն է այսօր իրավիճակը գնահատելու համար։ Ինչ է այս ներկայումս առաջնային նպատակը հարավային Կովկասում։ Առաջնային նպատակը, ուրեմն, պիտի սպասեի, ասեի նոր, որ ճիշտ դուրս գայի։ Ուրեմն առաջնային նպատակը դա ուրեմն Սյունիքով թուրքական միջանցքի ստացումն է։ Սյունիքով թուրքական միջանցքի ստացումը Թուրքիայի Հանրապետությանը շատ ավելին է պետք քան Ադրբեջանի, ինչու, որովհետև այն հնարավորություն է տալու ամբողջ տարածաշրջանում Թուրքիային ստանալ անհրաժեշտ ռազմավարական խորությունը կամ պաշարը, որը հնարավորություն է տալիս ինքնուրույն քաղաքականություն վարել ընդհանրապես ամբողջ աշխարհում։ Ինչի նկատի ունեմ։ Եթե Սյունիքով տրվում է միջանցքը, այդ միջանցքը ոչ թե ավտոճանապարհ է, այլ նաև ենթադրում է գազատար եւ այլ ենթակառուցվածքներ, երկաթուղի եւ այլն, եւ դրա միջոցով Թուրքիան ըստ էության վերածում է Եվրասիայի գլխավոր էներգետիկ հաբը։ Այսինքն, ուրեմն Ասիայից դեպի արևմուտք գնացող բոլոր խոշոր էներգետիկ ենթակառուցվածքները, որոնք շրջանցում են Ռուսաստանին, անցնում են Թուրքիայի տարածքով։ Այսինքն, եթե պատկերացրեք մի պահ քարտեզը, դուք կտեսնեք, որ այս հատվածը, այս հարավային, ուրեմն, չգիտեմ ոնց նկարագրեմ, կոտին, հա, ըստ էության դառնում է միակը, որտեղով անցնում են էներգետիկ ենթակառուցվածքներ։ Սև ծովը անհարմար է, այնտեղ կան կոնֆլիկտներ, դրա համար նաև Թուրքիան սիրով մասնակցում է Ղրիմի եւ Դոնբասի անկայունությանը,
հարավում կա խնդիր արևելյան միջերկրական ծով եւ դա ստիպում է փաստացի Թուրքիան փորձում է այդ կոնֆլիկտերը հրահարելով ստիպել որ բոլորը դիտարկեն ամենաապահով տարածքը իր տարածքը այսինքն այդ գազատարների անցման ամենաապահով տարածք որպես հանդիսանա Թուրքիայի հանրապետությունը սա ոչ միայն ուղակի հայտարարվում է, այլ նաև իրականացվում է բանակցությունների միջոցով շատ ակտիվ Միջին Ասիայի երկրների, հատկապես Թուրքմենստանի հետ, ակտիվ բանակցություններ այս պահին Կատարի հետ եւ կան նախնական պայմանավորվածություններ, որ կկառուցվի օրինակ Պարսի ծոց, Իրաք, ուրեմն Թուրքիա եւ դեպի Եվրոպա գազատար, հիմա պայմանավորություն կա նախնական Թուրքմենստան, Ադրբեջան, Սյունիքի միջանցք, Թուրքիա, Եվրոպա, նոր գազատար եւ սրանով Թուրքիան ձեռք է բերում հնարավորություն դառնալ խաղի կանոններ թելադրող ոչ միայն տարածաշրջանում, այլ նաեւ Եվրոպայում։ Սարանով է պայմանավորված նաեւ այն պարզ հանգամանքը, որ առաջին անգամ գուցե մեր անկախության շրջանում այն ինչը որ ընդունված է համարել կոլեկտիվ արևմուտք, այլևս չկա։ Այսինքն կան պետություններ այն ընդունված կոլեկտիվ արևմուտքում, որոնք այսօր այդ միջանցքին դեմ են։ Ցուկ, օրինակ Ֆրանսիա։ Հա, որովհետև հասկանում են, թե ինչ խնդիր է դա հարուցելու Եվրոպայում, միջերկրական ծովում եւ այլն։ Բնականաբար սա, այսպես ասած, ուղիղ թակում է մեր դուռը, ինչպես գիտեք, հիմա ակտիվ այդ հարցի շուրջ կան բանակցություններ, կան դիմադրություն այդ միջանցքի բացմանը, որը ես համարում եմ Հայաստանի համար ուղղակի կործանարար, բայց դա դրվեց է այս պահին որպես Թուրքիայի արտաքին քաղաքականության հիմնակարային նպատակ եւ այն ջանքերը, այն մեծածավալ ջանքերը, որոնք գործադրվում են այդ միջանցքը ստանալու համար, դրանք նույնիսկ ես կարող եմ ասել, որ ինչ որ առումով աննախադեպ են նույնիսկ պատերազմի հետ համեմատած, այսինքն պատերազմի ընթացքում Թուրքիայի գործադրած ջանքերին։ Ուրեմն մեր խնդիրն է այս պահին հասկանալ, որտեղ է այս կոնտեքստում տեղավորվում Միացյալ Նահանգները։ Ես իմ ջերմից հակված չեմ կարծել, որ այդքան միանշանակ է Միացյալ Նահանգների դիրքորոշումը այս հարցում, թե Սյունիքի եւ թե ընդհանրապես միջանցքի հարցում։ Կարծում եմ, որ այստեղ մենք շատ ավելի խորքային տեղ ունենք ուրեմն հարցին նայելու եւ քննարկելու, որտեղ վստահ եմ, որ նույնիսկ կոլեկտիվ Միացյալ Նահանգներ էլ չկան, այսինքն հա պետք է հասկանալ Միացյալ Նահանգների որ շրջանակներն ինչպես են դրան տերքում, կարծում եմ Սուրենը մեզ այդ հարցում կկիսվի իր դիտարկումներով։ Այնուամենայնիվ իրավիճակ այսպիսին է եւ Թուրքիան փորձելու է հարավային Կովկասը վերածել միջանցքի ստացմամբ, վերածել իր ազդեցության մի այսպես վերջնական գոտու, այսինքն այն ամփոփ լինի եւ դա նաեւ վաճառել երրորդ կողմերին, լինի դա Ռուսաստանը, լինի դա Միացյալ Նահանգները, թե տարածաշրջանի այլ կարևոր խաղացողներ, որ այս ուղությամբ Թուրքիան արդեն արձանագրել է հաջողություններ իսկ ծումա կասկածից վերա եւ որ այս ուղությամբ կշարունակվեն աշխատանքները եւս կասկածից վերա եւ ամփոփելով ասեմ, որ մենք ինձ թվում է ինչ որ առումով իսկապես պատմական ժամանակահատվածում ենք ապրում, որովհետև հարավային Կովկասի իրողությունը, որ ձևավորվել է նույնիսկ ոչ թե 1991-ին, այլ որ ձևավորվել էր 1918-20 թվականների արդյունքում, ճիշտ 100 տարի առաջ տեղի ունեցող պրոցեսների արդյունքում, այսօր այդ 100 տարվա ձևավորվածը մեր աչքի առաջ վերաձևակերպվում է։ Այսինքն գլոբալ տրանսֆորմացիա է, ինչ որ սիրում են ասել, գլոբալ տրանսֆորմացիա է տեղի ունենում եւ այդ տրանսֆորմացիան որպես կանոն մի քաղաքագիտական օրինաչափության միշտ խլում է ոմանց եւ դրա փոխարեն ստեղծում է ուրիշներին։ Մենք մի անգամ դա արդեն տեսել ենք այդ գլոբալ տրանսֆորմացիան 15 թվականին դրա արդյունքը։ Հիմա պետք է այս առումով հատկապես գիտական միտքը շատ զգոն լինի, որպեսզի ցույց տանք, որ հերթական անգամ փոփոխվի։ Եվ վերջին բանը, որը շատ հաճախ եմ սիրում կրկնել, ներողամիտ եղեք, եթե արդեն որոշների մոտ դա ասել եմ, որ այստեղ տեղի ունեցող process-ները գծային չեն, այսինքն լինեյնի չեն, հա, հնարավոր չէ գնահատել բոլոր գործընթացները պարզ սև ու սպիտակի կատեգորիաներում եւ ընդունված է ամերիկյան հատկապես շրջանակներում աշխարհակականությունը համեմատել շախմատի տախտակի հետ, չէ՞, մի հատ հայտնի ուրեմն քաղաքական գործիչ գիտնական Բժեսինսկին այդպես էր նկարագրում աշխարհը։ Ես միշտ կրկնում եմ, որ
այս տարածաշրջանի, այդ թվում նաև մեր հարավային Կովկասի մասին խոսելիս անհնար է նայել սրան որպես շախմատային տախտակ։ Սա ոչ այլ ինչ է, քան նարդու տախտակ, որտեղ շատ կարևոր է ձեր հաշվարկը, բայց նաև ձեր բախտը պիտի բերի, այսինքն և խորհրդանիշները, և զգացմունքները, և մնացած բաները ևս այս տարածաշրջանում կարևոր են։ Այնպես որ այս կոմպլեքսը դիտարկելը մեզ համար իսկապես ունի առաջնային նշանակություն։